Նրան գույնով Փարաջանովը ve կինոն մի քանի տասնյակ առաջ մղեց միառիթով, այսպես է նկատել իտալացի կինոռեժիսոր Ֆեդերիկո Ֆելինին, ՀԽՍՀ եւ ուկրաինական ԽՍՀ ժողովրդական արտիստ Սերգեյ Փարաջանովը Սարգիս Փարաջանյանցը, 20-րդ դարի կինոյի խոշորագույն նորարար ռեժիսորներից է, մանկուց նկարել է ջութակ եւ դաշնամուր նվագել, դպրոցական տարիներին հաճախել է բալետի ստուդիա եւ դրամատիկական խմբակ, 1942-ից 45 թվականներին սովորել է Թբիլիսիի կոնսերվատորիայի երգեցողության բաժնում, 1951 թվականին ավարտել Մոսկվայի կինոմատոգրաֆիա ինստիտուտը դիպլոմային աշխատանքը մոլդովական հեքիաթ ֆիլմն է։ 1955 թվականին Փարաջանովն ստեղծել է իր առաջին լիամետրաժ Անդրիեշ, ապա առաջին տղան ծաղիկը քարի վրա ֆիլմերը։ Նա համաշխարհային ճանաչման է արժանացել մոռացված նախնիների ստվերները կինոնկարով, որը դասվել է աշխարհի լավագույն ֆիլմերի շարքը եւ արժանացել 28 տարբեր պարգևների։ 1966 թվականին սկսել է Կիևյան որմնանկարներ կինոնկարի աշխատանքները, սակայն այն արգելվել է, սակայն պահպանվել են մի քանի կադրեր։ 1969 թվականին սեփական սցենարով ստեղծված նրան գույնը ֆիլմով հաստատվել է Փարաջանովի արվեստի ինքնատիպությունը եւ ռեժիսորն արժանացել է մեծ համբավի։ Նկարահանվել է Փարաջանովի նվիրված 20 ֆիլմ։ Երևանում գործում է Փարաջանովի թանգարանը, որտեղ ցուցադրվում են նրա գծանկարները, կոլաժները, մանրանկարները եւ Թբիլիսիի բնակարանից բերված կահ-կարասին։ Հայկական Ոսկե Ծիրան կինոփառատոնը 2005 թվականին սահմանվել է Փարաջանովի անվան մրցանակով։ Վատ է, երբ խելացին է քեզ հայհոյում, ավելի վատ է, երբ գովաբանում է հիմարը։ Մարդը պարտավոր է եւ պետք է ապրի տառապանքի երջանկությունը, այլ կերպ նա մարդ չի կարող լինել։ Սերգեյ Փարաջանով։